Նոյեմբերի 16-ին կայացած Վաղարշապատի համայնքապետի ընտրությունները, կարելի է ասել, ՔՊԱ-ականներին թևեր է տվել։ «Ժողովուրդ» օրաթերթի կառավարությանը մոտ կանգնած աղբյուրները փոխանցում են, որ այս ընտրությունները կարող էին բավականին վճռորոշ լինել իշխանության շատ ներկայացուցիչների համար, ինչի պատճառով նրանք օր ու գիշեր Վաղարշապատում են անցկացրել Արգիշտի Մեխակյանին քաղաքապետ դարձնելու համար։ Բանն այն է, որ Փաշինյանը ՔՊ վարչության մի քանի ամսվա նիստերի ընթացքում անդադար կրկնել է, որ այս ընտրությունը կարող է ծառայել որպես լակմուսի թուղթ 2026 թվականի խորհրդարանական ընտրությունների համար։ Եթե իրենք պարտվեն Էջմիածնում, կնշանակի, որ խորհրդարանական ընտրություններում մեծամասնության ձայները չեն կարող հավաքել, ու իշխանականները լծվել են աշխատանքի։ Սա նաև շատ կարևոր էր տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդաթյանի համար, քանի որ ձախողման դեպքում նա այլևս չէր շահի Փաշինյանի վստահությունը, իսկ 2026 թվականի խորհրդարանական ընտրությունների մարզային պատասխանատուի դերը Փաշինյանը Խուդաթյանին է վստահել։ Վերջինս գիշերն ու ցերեկը մեկ էր արել, որպեսզի ապացուցի, որ ինքը ամենավստահելին է այս հարցում։ Երեկ ՔՊ-ում թեժ քննարկվում էր, որ Էջմիածնի հաղթանակը Մեխակյան-Խուդաթյան-Արմավիրի մարզպետ Վահրամ Խաչատրյանինն է, իսկ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ու էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը ամեն բան արեցին ցույց տալու համար, թե դա իրենց հաղթանակն է, ինչում ոչ մի ներդրում չեն ունեցել։